Ուրեմն տեսեք, այդ Նիկոլի կոչված ոստիկանությունը իբր, բայց իրականում անօրինական հանցավոր խմբակ, ոնց ռուսերենից եմ թարգմանում, ＯՊԳ, организованная преступная группа, даже не группа, бандформирование։ Ինչևէ, դրանք ունեն Twitter, որտեղ ես չեմ հանդիպել, որ ինչ-որ մեկը միգուցե մի անգամ, երկու անգամ մեկնաբանություն գրի դրանց այդ այլանդակների գրառումների տակ։ Բացի ինձանից, ես մտնում եմ ռեգուլյար, իրանց քրփում եմ, անպատվում եմ, իրանց սատկացնել ա պետք Նիկոլի հետ միասին։ Էս հոլովակներ եմ հիմա դնելու տեղ, այսինքն, տեսեք, հաղորդում հանցագործության մասին, ղախպի տղա Նիկոլ, դե լսի, արդեն որերորդ անգամ եմ անում, կոչ Նիկոլին սատկացնել հեղաշրջում, այդ մուսորների սաղից 100 լվա, սատկացնել, վառել ու միայն Նիկոլին չէ, դրանց։ Դե հարուցի, բոզի տղա Նիկոլ, դե գործ հարուցեք, մուսոր ծնողներդ քուն եմ։ Այդ խեղճ Սամվել Կարապետյանը, այդ բեդնի միլիարդեր, ասում են, ընդամենը ինչքան 3 միլիարդ 100, թե 200, միգուցե 300 միլիոն դոլար ունի։ Այդ բեդնի միլիարդերը ինչ էր ասել ընդամենը։ Ասել էր, ես էլ իմ, ասենք, քայլեր կձեռնարկեմ, ես էլ եւ այլն։ Կարող է նկատի ուներ ղախպի տղա Նիկոլ, որ Գարեգին Կաթողիկոսի հետ գնալու են մի հատ չուլան ճարեն, քո ասած անգրագետ ղախպա։ Մտնեն այդ չուլանը եւ աղոթեն, դա նկատ։ Բա ինչ է ղախպա։ Ղախպա սատանա ռեխդ, խորխեն ռեխիդ մեջ, քեզ էլ սատկացնեն վառեն։ Ուրա տեղ հետևանք։ Ինչ էր ասել դա։ Իսկ ես ուղիղ կոչ եմ անում հեղաշրջման, ցանկացած քեզ վառեն, սատկացնեն, դե հարուցի գործ, գեղցի, հարուցի գործ, հարուցի, ինչի՞ չես հարուցում։ Բայց մի բան ասեմ, հեսա կշարունակեմ, իրականում հարուցված կա։ Ուրեմն այնքան տապուկ գեղցի բոզի տականք ղախպա է այս Նիկոլը, որ տեսեք, եթե Սամվել Կարապետյանը նույն բանը Մոսկվայում ասեր, ոչ մի բան, ոչ մի запрос, պահանջ, выдать, արտաքսել նրան, ոչ մի բան չէր լինի։ Կխնդային վրեգները, հələ կարող է թքեին իրանց վրա։ Բայց որ գար Հայաստան, կձերբակալեին։ Հիմա նույնը իմը, բայց ստեղ մի բան էլ կա, ինչի չի ուզում հարուցել, այս ղախպի ծնունդները։ Գիտեք ինչքան եմ կրկնել, ասում, բա ծնողներդ քունելու են մուսորներ ձեր։ Ասեմ, որովհետև սա գաղտնիք չէ, էլի, որ հենց իրանք ինչ որ մի հատ зацеп կար, մի հատ սիլ, մի հատ հղում, մի բան, հայտարարություն իմ անունով, վերջ, ստե միանգամից ինձ ստատուս են տալիս։ Դրա համար էս բոզի տղա Նիկոլը չի բանանում, հասկանում եք։ Հիմի որ запрос են անում Հայաստան եւ այլն կամ չգիտեմ ես ոնց է։ Չէ, ոչ, իմ վրա ոչ մի բան չկա, հասկանում եք։ Ինչ բոզի մերդ քուն եմ, սատկես, ծնողդ քունել եմ Նիկոլ։ Ծնունդդ քուն եմ Նիկոլ։